Սա միստետը խորհրդային միությունում գործող ոչ պաշտոնական մամուլն էր, դա այն հարթակն էր, որ առկա պաշտոնական գրաքննության պայմաններում հրատարակումներ էր անում, առանց գրաքննելու։ Սամիստատ բառն առաջին անգամ գործածության մեջ է դրել ռուս բանաստեղծ Նիկոլայ Գլազկովը։ Նա որոշում է անձամբ հրատարակել իր ստեղծագործությունները, քանի որ խմբագրությունները մերժում էին տպագրել։ 1952-ին իր ձեռագիր թերթի տիտխոսաթերթին, այն հատվածում, որտեղ սովորաբար նշվում էր հրատարակչության անվանումը, գրում է «Սամսիբի իզդատ», որը հետագայում կրճատվելով դառնում է «Սամիզդատ»։ Հայերենում գործում է սրա համարշեք ինքնահրատ բառը։ «Սամիզդատ» ընդհանրապես ընդունված է համարել, որ սկիզբ է առել երկրորդ համաշխարհային պատերազմից հետո Ռուսաստանում, բայց ինքը շատ դրսևորումներ ունեցել է եւ տարբեր երկրներում եւ տարբեր ժամանակահատվածներում։ Ինքը մի կողմից կապված է մարդու ազատ արտահայտման ցանկության հետ, մյուս կողմից պայմանավորված է տվյալ ժամանակում և տվյալ տարածքում առկա խոսքի ազատության սահմանափակումների հետ։ Սամիզդատ թերթի հրատարակումն այլախոհության դրսևորում էր։ Եթե ռուսական իրականության մեջ Սամիզդատը ավելի գրական, իրավապաշտպանական բովանդակություն ուներ, ապա Հայաստանում ուղղությունն այլ էր։ Ընդհանուր առմամբ բավական բարձր էր ազատամտությունը Հայաստանում համեմատած Ռուսաստանի կամ այլ հանրապետությունների սովետական միության։ Անասյար զգեղ պաշարե, մորնում անկան ձերվին կավե, մկակիկա սրեն մզի, զարդնիր լաոմներ։ Խոսքի ազատություն կարելի ասել, որ այդ բռնապետության մեջ բավական բարձր էր, բայց դա կոմպրոմիսային ազատություն էր, մենք ձեզ թույլ ենք տալիս երկել «զարդնիր լաո», բայց Հայաստանի Հանրապետություն, Հայկական պետություն, ազատություն, ինքնիշխանությունը չօգտագործել։ Հայ այլախոհներին սա բավարար չէր։ 1960-ականներից Հայաստանում ստեղծվել են ընդհատակյա կազմակերպություններ, որոնք ոչ միայն փորձում էին տարբեր ճանապարհներով մարդկանց հասցնել այն տեղեկությունը, ինչի մասին պաշտոնական մամուլը լռում էր, այլև առաջ էին քաշում ազատ, անկախ Հայաստանի գաղափարը։ Այս ամենը հրապարակվում էր ինքնահրատների, թռուցիկների միջոցով։ Հաճախ հենց Սամիզդատ թերթն իր ծավալով թռուցիկ էր հիշեցնում, բայց թռուցիկներն ավելի մեծ քանակով էին տպվում։ Մեծ և փոքր եղբայր չպետք է լինի։ Մենք այդպիսի կատակ ունեինք, ասում ենք, ով է մեծ, դու եկեք տարիքով աշվենք։ Ոչ թե քանակով և տարածքով, այլ տարիքով։ Տարիքով մենք ավելի մեծ ենք, ուրեմն մեր կրտսեր եղբոր հետ մենք գործ ունենք։ Մենք համարում ենք, որ հայկական պետության չգոյությունը կամ սովետական սոցիալիստական Հայաստանի գոյությունը բավարար չէ։ Հայ ժողովուրդը ավելի լուրջ կարգավիճակի է արժանի, դա նախ և առաջ պետականությունն է, ժողովրդավարական պետություն և ազատությունների պետություն, դա եթե եղավ, ուրեմն աշխարհում արդարություն կա։ 1967-ից 1981 թվականներին Հայաստանում լույս են տեսնում Փարոս, Ցասում, Հանուն Հայրենիքի երկունք Սամիզդատները, որոնց հրատարակումը չուներ տևական բնույթ։ Սրանք հիմնականում տպագրվում էին մեկ անգամ։ Պատճառն այն էր, որ թերթը տպում և տարածում էր մեկ խումբ, որոնք ստորագրում էին կուսակցության անունով, ինչն էլ հեշտացնում էր նրանց գտնելու գործընթացը։ 1967 թվականի գարդանը հրատարակվում է Փարոս Թրուցիկը, իսկ Աշնանը Փարոս 1-ը 3000 օրինակով։ Հոդվածների հիմնական մասի հեղինակը Հայկազն Խաչատրյանն էր։ Այս ինքնահրատի տպագրմանը մասնակցություն էին ունեցել նաև Շահեն Հարությունյանը և Ստեփան Զատիկյանը։ Թերթի տարածման գործում ներգրաված էր նաև Պարուր Հարիկյանը։ Թերթը արդեն Հայկազ Խաչատրյանի ձեռքի աշխատանքն էր, որ ինքը լինելով նկարիչ կարող ծանոթ էր կլիշեի սիստեմին, ինչպես կարելի է տպագրել, ինքը ինչ-որ անդրաժեշտ էր ձեռք բերեցինք և այդպես պատրաստեցինք Փարոս թերթը։ Այսինքն ամեն ինչ կատարում էր ձեռքով, ունեինք արդեն կլիշեները պատրաստել, ներկը կսում էին կլիշեի վրա, թուղթը փռում էինք վրեն, վալիկով վրայից անցկացնում էինք, առաջ էջը, հետո թողում էինք չորանար, հաջորդ էջի վրա էինք արդեն անցնում։ Այս ամենից հետո կազմակերպվում է մեկ այլ արտառոց Սամիզդատ։ 1967-ին ծիծեռնակապերտի հուշահամալիրը կառուցման փուլում էր, բայց ապրիլի 24-ին մարդկանց հոսք կար։ Ազգային Միացյալ Կուսակցության անդամները որոշում և մանրամասն պլանավորում են ռադիոհաղորդման հեռարձակումը։ Մագնիտոֆոնը միացրեցինք, դա մի 10 րոպե տևեց այդ հաղորդումը գնաց, բայց քանի որ սովետական քաղաքացիները գիտեին, որ ռադիոն դա պաշտոնական է, ռադիոյով խոսում է Լևիտանը, չէ։ Մարաշ Լեպչանի ձայնով մեկը պատկերացնեք, ասում է, որ եղեռնը շարունակվում է, մարդիկ պատկերացնեք խառնված
լուսմենը ականջներին չէին հավաքում, իսկ այդ հատուկ ծառայությունները կգբի հարցակվել էին, դուրը ջարդում էին ենթակայանի, կարծում էին, թե ներսում է աղջիկը։ 1971-1974 թվականներին Լուիս Սենտեստոն Փարոս 2-ը և 3-ը։ Այս 3 համարներում էլ առանցքային թեման անկախացումներ, անդրադարձ կար նաև ցեղասպանությանը, տարածքային պահանջին։ Մեր երիտասարդությունը բավական թաչ մտնոլորտում է անցել, մարդկանցում հետ, որ մարդկային օրեն հաճելի էր ժամանակ անցկացնելը, ընկերություն անելը, մենք չգիտեինք հատուկ ինչ ռեժիմի տակ է։ Դե մենք ասում ենք, ով դուրներս գալիս է, նա հետ էլ ընկերություն կան, ընկել չենք հարցնում, դու ագենտ ես։ Թեև ինքը փակ համակարգ էր, բայց իր բնույթով շատ նման էր սոցիալական ցանցերին, որտեղ չկար վերևից ուրեմն ղեկավարում, այլ կար հորիզոնական սփռվածություն և ամեն մարդ ուներ իր անելիքը, ում ձեռքում հայտնվում էր սամիզդատ, եթե նա չէր վերցնում այդ սամիզդատը տանում հանձնում պետական անվտանգության մարմիններին, ապա 2, 3, 4, 5 օրինակ, ասենք, բազմացնում էր և տարածում էր նաև իր շրջապատում։ Ընդհատական կազմակերպության բազմաթիվ բաներ, սխեմաներ կային, մեր մոտ երյակներ էին, իրար ճանաչում ենք, բայց մեր ծանոթ երյակը, ամեն մեկիս առանձին ծանոթ երյակը մեզ չպետք է ճանաչի։ Սա արվում էր անվտանգության համար, քանի որ ցանկության դեպքում հավանականությունը մեծ էր, որ պակը կիմանա իրեն անդրաժեշտ եղած տեղեկությունը։ Սրա համար էլ քիչ տեղեկություն ունենալը պաշտպանության նման էր դառնում։ Մեր մոտ շատ ընդունված էր մոռանալ։ Մոռացի, ում հետ հանդիպեցիր, ինչպես հանդիպեցիր, այսինքն ուղղակի կոնտակտները բացառվում էին, բայց այնպես էր ստացվում, որ կային մի քանի օջախներ։ Օջախներից էլ ֆուտբոլասեր հայրենասերների հանդիպումները Արարատ 72-73-ի խաղերից հետո։ 1974-ին Պարույր Հայրիկյանը, որն արդեն բանտում էր, գրում է Ազգային Միացյալ Կուսակցության ծրագիր կանոնադրությունը։ Տեսակցություններից մեկի ժամանակ կուսակցության անդամ Անահիտ Կիրակոսյանն այդ թղթերը դուրս է բերում բանտից։ Ազատ Արշակյանի և Աշոտ Նաֆասարդյանի հետ Սուսան Նահավակյանը և Ջուլիետա Թորոսյանը սկսում են տպագրել Փարոս 4-ը։ Խախոտի թղթի վրա գրած այնքան մանր, և դա բերեց 76 թվականին, բայց մենք դա արեցինք 80 թվականին, սովորական տպագրական թղթի վրա էր, բայց մեջտեղի ծալում էինք, որպես գրքուկ էինք հավաքում, շատ դժվար էր, որտեղ մի քանի անգամ էինք տպագրում, արանքները դրվում էր այդ սև թուղթը, ընդհանուր քանակ այսպես հստակ ասել չեմ կարող, ինչքան հնարավոր էր անում էինք։ 1981-ին տպագրվում է Փարոս 4-ը, որի բնույթը մի փոքր այլ էր։ Ի տարբերություն նախորդ տրոցիկների, որոնց տագրվում էր կազմակերպության անունը, Փարոս 4-ի դեպքում խմբի անդամները դնում էին իրենց ստորագրությունը, որը քաղաքացիական ակցիա էր։ Սա բնույթով նաև դիմում էր, ուղված ԽՍՀՄ օրինաստեղծ մարմնին, խորհրդային միությունում դիմում գրելու համար չէին պատժում։ Մենք ասում ենք, որ մենք դիմում ենք դրանով Հայաստանի Սովետական Սոցիալիստական Հանրապետության գերագույն խորհրդի նախագահությանը, որպիսի օրենքով սահմանված կարգով 17-րդ հոդվածներ սահմանադրության Հայաստանում անցկացնեն ռեֆերենդում, պարզելու համար հայ ժողովուրդը ուզում է մնալ սովետական միության կազմում այս կարգավիճակով, թե ուզում է դուրս գալ և հետամուտ լինել հայկական հարցի լուծմանը։ ԽՍՀՄ սահմանադրության մեջ կար հակասություն։ 17-րդ հոդվածը ասում էր, որ յուրաքանչյուր հանրապետություն իրավունք ունի դուրս գալ խորհրդային միության կազմից, հանրաքվեի ճանապարհով։ Մինչդեռ 65-րդ հոդվածն ասում էր, խիստ պատիժ է հասնում նրան, ով երկիրը քայքայելու նպատակով հակախորհրդային պրոպագանդա է տանում։ Մեր դատավճիռը բացառիկ փաստաթուղթ է, որովհետև գրված է. «Այո, այդպիսի իրավունք ունեք, բայց դուք չունեք դա»։ Որովհետև ձեր գործունեությունը հակասովետական է, մեզ դատեցին, գերագույն դատարանը ճանաչեց հատկապես վտանգավոր պետական հանցագործ և անուղղելի, 11 տարի մեզ տվեցին, սեպտեմբերի 18-ին, ուղիղ 10 տարի 3 օր հետո 95%-ով հայ ժողովուրդը ասեց ոչ սովետական միությանը, պատկերացրեք 10 տարի 3 օր հետո մեր այդ դիմումի պատասխանը մենք ստացանք։ Հետագայում 1985-ից հետո Գորբաչովյան վերակառուցման շրջանում սկսվում է նոր սամիզդատների շրջանը։ Այս ժամանակահատվածում թուլացել էին ճնշումները, բացի այդ, լուրջ տեխնոլոգիական առաջընթաց էր գրանցվել։ Ավելի ուշ ինքնահրատ մամուլում շատ էին ինֆորմացիոն բնույթի նյութերը։ Մամուլը դեռևս պետական էր և միակուսակցական էր Հայաստանում։ Գրաքննությունը վերացված չէր։ Հրապարակում արդեն շարժում կար, բայց թերթերը գրում էին բոլորովին այլ բաներ, և բնականաբար կար կարիքը
ստեղծելու ինչ-որ տպագիր արտադրանք, որը կբավարարեր մարդկանց հետաքրքրությունը եւ օրվա ուրեմն իրադարձությունների հետ կապված, նաեւ բավական փակ պատմական նյութ կար, որը պետք էր ուրեմն մատուցել ժողովրդին, ինչ որ չափով պաշտոնական մամուլը փորձում էր ինչ-ինչ թեմաներ արծարծել, բայց դա չէր բավարարում։ 1988-90-ականներին Հայաստանում սկսեցին տպագրել ինքնորոշում, անկախություն, հայրենիք, ՀՀՇ խոսնակ, 88, Մաշտոց և այլ սամիզդատներ, որոնց թիվը մոտավոր հաշվարկներով 3-15-ից ավել էր։ Սամիզդատ թերթերը ծառայում էին հասարակությանը, բավարարում այդ օրերին նրանց տեղեկատվության քաղցը։ Այսպիսով, հայկական սամիզդատները բռնաճնշումների պայմաններում կարողացան գոյություն ունենալ և այս կամ այն չափով ուղի հարթել դեպի անկախություն։ Ելնելով մարդու իրավունքների համընդհանուր ճանաչման սկզբունքներից, խնդիր դնելով ժողովրդավարական իրավական հասարակարգի ստեղծումը, հռչակում է անկախ պետականության հաստատման գործընթացի սկիզբը։ Հայկական խորհրդային սոցիալիստական հանրապետությունը վերանվանվում է Հայաստանի Հանրապետություն։